Հարգելի բարեկամներ, քիչ առաջ Արշակ Սադոյանը սենսացիոն հայտարարություն արեց. Մինչ տեսանյութին անցնելը, խնդրում ենք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։ Առաջին ԵՄ-ը գրում է. Դատապարտում եմ Հրայր Թովմասյանին։ Ես ԱՅՈ-ի ջերմ կողմնակից եմ, Արշակ Սադոյան։ Չնայած նախկինում Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի ռեժիմների դեմ անհաշտ պայքար մղած, որոշ քաղաքական գործիչներ Թավշյա հեղափոխությունից հետո դիրքավորվեցին նախկիների ճամբարում և հիմա էլ պայքարում են Նիկոլ Փաշինյանի կառավարության դեմ։ Սակայն ԱԺ-ի նախկին պատգամավոր հանրային խորհրդի անդամ Արշակ Սադոյանը ներկա իշխանությունների համախոհն է։ Հանրային խորհրդի դերի ԱՅՈ-ի քարոզարշավի մասին Արշակ Սադոյանը պատասխանում է առաջին լրատվականի հարցերին. Երբ Վազգեն Մանուկյանը, որի համախոհն էիք դուք նախկինում, հեռացավ հանրային խորհրդի նախագահի պաշտոնից, նշանակվեց նոր նախագահ Ստեփան Սաֆարյանը, հանրային խորհրդի որոշ անդամներ հեռացան այդ խորհրդից, դուք մնացիք։ Ես շատ կարևորում եմ հանրային խորհրդի աշխատանքը ի տարբերություն որոշ թերհավատների, որոնք չեն էլ ուզում տեսնել, թե խորհրդատվական ինչ հնարավորություններ ունի ՀԽ-ն որպես խորհրդատվական մարմին։ Դեռևս 2015 թվականից, երբ ցեղասպանության 100-րդ տարելիցն էր նշվում, ստեղծվել էր հատուկ հանձնաժողով, որը պետք է համազգային խնդիրների լուծման ծրագիր մշակեր։ Ցեղասպանության Թանգարան ինստիտուտի նախկին տնօրեն Հայկ Դեմոյանի հետ մենք մշակեցինք մոտ 70 էջանոց ծրագիր, որը հանրային խորհրդի հավանությանն արժանանալուց հետո ներկայացվեց այն ժամանակվա ՀՀ նախագահին և կառավարությանը։ Ցավոք սրտի հանրապետական կուսակցությունը դրան ընթացք չտվեց, և մենք փորձեցինք հանրային խորհրդի միջոցով այն առաջ մղել։ Մենք աշխատանքներ կատարեցինք, ստեղծվեց տեղեկատվական կայք պորտալ։ Հետագայում, երբ տեղի ունեցավ իշխանափոխություն, մենք փորձեցինք այդ խնդիրներն առաջ մղել համագործակցելով նոր իշխանությունների հետ։ Ցավոք, ներկա իշխանություններն այնքան էլ զբաղված ընթացիկ հարցերով, որ համազգային խորհրդի համար ժամանակ չեն գտնում։ Ես, որպես այդ ծրագրի հիմնադիրներից մեկը, շատ կարևորում եմ հանրային խորհրդում իմ աշխատանքը և բոլորովին ցանկություն չունեմ քաղաքական նպատակներով դադարեցնել իմ աշխատանքն այնտեղ։ Դուք թե Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք, թե Ռոբերտ Քոչարյանի օրոք հանդես եք եկել որպես անհաշտ ընդդիմություն, սակայն Սերժ Սարգսյանի օրոք չէիք ընդդիմանում նրա քաղաքականությանը։ Քանի դեռ ես ԱԺ պատգամավոր էի, կարողանում էի օգտագործել 4-րդ խոսափողը։ Սերժ Սարգսյանի օրոք կեղծված ընտրություններն ինձ հնարավորություն չտվեցին ընտրվել ԱԺ պատգամավոր, և բնական է, որ իմ հնարավորությունները օգտագործում էի հեռուստատեսությամբ։ Իմ սկզբունքներից ես երբևէ չեմ հրաժարվել, հակառակը ես միշտ դատապարտել եմ այն քայլերը, որոնք խոչընդոտում էին մեր ժողովրդի ապագայի կերտմանը։ Այսօր էլ փաստորեն դուք աջակցում եք Թավշյա հեղափոխության արդյունքում ձևավորված իշխանություններին։ Իհարկե, ողջունում եմ նրանց, որովհետև ավելի լավ իշխանություն է, քան նախորդները։ Միակ բանը, որն ինձ չի գոհացնում, այն է, որ նոր իշխանությունները չեն հասցնում ֆունդամենտալ հարցերի մասին մտածել։ Տեսեք, օրինակ, նոր իշխանությունները ոգևորված խոսում են հայրենադարձությունից, խոսում են 6-7% տնտեսական աճից, բայց իրենց հարց չեն տալիս։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը արդեն 7-10 անգամ հետ է մնացել մեկ շնչի ընկնող համախառն ներքին արդյունքի տեսանկյունից զարգացած երկրներից։ Կան նաև Համաշխարհային բանկի ուսումնասիրությունը, որ մինչև 2050 թվականը զարգացած երկրները 2-ից 2.5% աճ են ապահովելու, մերը 7-ից 8% առաջ չի ընկնելու։ Հանրային խորհուրդը նախատեսում է հաջորդ չորեքշաբթի կազմակերպել քննարկումներ և հրավիրել համապատասխան նախարարությունների ներկայացուցիչներին, թե ինչպես կարող եք մարդկանց կապիտալի թռիչքաձև աճն ապահովել և մեր ժողովրդի ապագան փրկելու միակ ելքը մնում է իշխանություններին այդ գործընթացում ներգրավելը։ Դուք կողմնակից եք սահմանադրական բարեփոխումներին, ինչ քայլեր եք անելու որպես ԱՅՈ-ի կողմնակից։ Երեկ ինձ հրավիրեցին 5-րդ ալիք հարցազրույցի, և ես պահանջեցի, որ չկրճատեն իմ խոսքը։ Եթե նայեք այդ հարցազրույցը, ապա կտեսնեք, որ ես ԱՅՈ-ի ջերմ կողմնակից եմ։ Ես առաջին հերթին դատապարտում եմ ՍԴ նախագահ Հրայր Թովմասյանին, որ նա դեմ գնալով իր խղճին փորձել է, այսպես ասած, իր կողմից ստեղծված սահմանադրական դատարանի կառուցվածքը չգործադրել սահմանադրությամբ։ Ինքը սահմանել է 6 տարի ժամանակ, 12 տարի ժամանակ, և այդ տեսակետից ես կատեգորիկ դեմ եմ, և Հրայր Թովմասյանը, և Ֆելիքս Թոխյանը, և մյուսները մնան։ Սահմանադրական դատարանը պետք է անպայման վերակառուցվի, վերափոխվի, և շատ ողջունում եմ, որ փոխանակ ազգային ժողովում սահմանադրական դատարանի կազմը փոխելու այն գեր ներկայացրել են հանրաքվեի, քանի որ բարձրագույն իշխանությունը ժողովրդի կամքն է, և ժողովուրդը, կարծում եմ, այո կասի, եթե իշխանությունները կարողանան ապահովել 650,000 մարդու մասնակցությունը։ Առաջին ԵՄ-ը գրում է. Պատրված բուկլետի դասերը։ Նախկին իշխանությանը հարող ՀԿ-ներից մեկն այսօր հայտարարում է, թե պատրաստվում է խիզախ կին մրցանակ հանձնել
Մետրոյում Նիկոլ Փաշինյանի բաժանած բուկլետը պատրաստ կնոջը։ Կարծում եմ Երևույթի նման չափազանցված ընկալումը հատուկ է այն հասարակություններին, որոնք ունեն քաղաքական եւ քաղաքացիական ուժեղ ինստիտուտներ։ Երեք Երևանյան մետրոներից մեկում տեղի է ունեցել միջադեպ, որը սովորական երևույթ է ժողովրդավարական երկրներում։ Մի բան, որը որևէ կերպ հնարավոր չէ խիզախություն կոչել։ Ընտրաշավերի ժամանակ հարյուրավոր ձվեր են թռչել Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի կամ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի ուղղությամբ։ Բայց ոչ ոք չի մտածել, թե դժգոհ քաղաքացիները խիզախներ են։ Ավելին, օրեր առաջ նախագահ Թրամփը հրաժարվեց Կոնգրեսի առաջնորդ Նենսի Փելոսիի ձեռք սեղմել։ Փելոսինի պատասխան հրապարակայնորեն պատրեց Թրամփի ճարի տեքստը, դարձյալ որևէ մեկը չխոսեց Թրամփի կամ Փելոսիի խիզախության մասին։ Եթե նույնիսկ եղան քննարկումներ, ապա միայն Թրամփի ոչ ջենթլմենական պահվածքի կամ Փելոսիի հրապարակային բողոքի անսովոր արտահայտության մասին։ Եվ վերջապես, հեղափոխության օրերին Փաշինյանը պատրված թռուցիկներ է շպրտում Սերժ Սարգսյանի ավտոշարասյան ուղությամբ։ Ուզում եմ ասել, ամեն ինչի պետք է նայենք մի փոքր սովորական հայացքով, աշխարհի ստանդարտի մեջ։ Մանավանդ ինչքան ես եմ հասկացել, Փաշինյանը բավական ադեկվատ է արձագանքել տեղի ունեցածին ու նույնիսկ որոշել է տեղի ունեցածից քաղաքական դիվիդենդ ստանալ։ Ես սա համարում եմ ԱՅՈ-ի ամենամեծ քարոշչությունը, որովհետև այդ երիտասարդ կնոջ անվտանգությունը ոչինչ չի սպառնում։ Նրան անզգույշ չեն քաշքշում մոտակա զուգարանում, նա շարունակելու է ապրել իր բնականոն կյանքով, ազատ արտահայտելու է իր տեսակետը, աշխատանքից չի ազատվելու, որովհետև ապրել է եւ ապրելու է ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Նա Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի է, եւ ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ իմ պարտք եմ համարում ապահովել նրա իրավունքների լիարժեք իրացումը։ Դուխով, ժողովուրդ ջան, դուխով, երեկոյան Facebook-յան իր էջում գրել է վարչապետը։ Փաշինյանն ակնհայտորեն ցույց է տվել իր իշխանության դեմոկրատական բնույթը, ակնարկելով Արագաստի արյունոտ միջադեպը, երբ Ռոբերտ Քոչարյանի թիկնապահները զուգարանում խոշտանգելով սպանել էին մի քաղաքացու, որը հանդիգնել էր անմիջականորեն բարևել նախագահին։ Իհարկե, նման բան Հայաստանում կրկնվել այլևս չի կարող, մյուս կողմից արժե խնդրին մի փոքր անդրադառնալ, որովհետև երեկվա միջադեպը սոցիալական ցանցերի հիմնական թեման է։ Ես օրինակ բողոքի անհամաձայնության ավելի քաղաքակիր ձևերի կողմնակից եմ ու մեղմ ասած չեմ խանդավառվում, երբ քաղաքական գործիչների վրա ձու են նետում կամ պատրված բուկլետ։ Մյուս կողմից ես դատավորի կեցվածք չեմ ընդունում, հասկանալով, որ այդ տիկինը ըստ ամենայնի հետհեղափոխական դրամատրությունների սև սպիտակի հակադրության փիլիսոփայության կրող է եւ օգտվում է գործիկակազմից, որն այսպես ասենք այնքան էլ խոր չէ հեղափոխության թիմին, գոնե ոչ վաղանցյալում։ Երեկվա հերոսին խիզախացնել պետք չէ, սակայն տեղին չէ նաև նրան անվանարկելը, իշխանության հումանիզմը, հասարակության վրա ծախելու փորձերը։ Ի վերջո, հեղափոխությունից հետո իշխանությունը չի էլ կարող պատժել իր հետ համաձայն չլինող քաղաքացիներին։ Նույնիսկ ավելին, իշխանությունը պարտավոր է հաշվի նստել այն իրավիճակի հետ, որ հասարակության մի մասն իրեն քննադատում է եւ քննադատների բանակը ժամանակի ընթացքում միայն մեծանալու է։ Իդլիբի հրադադարն ԱՄՆ արբիտրաժում Երևանը միանում է։ Մոսկվայում Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի եւ Թուրքիայի նախագահ Էրդողանի մի քանի ժամ տևած բանակցության արդյունքը Իդլիբում հաստատված հրադադարն է, որից գրեթե անմիջապես հետո դիտարկումներ են արվում, թե քանի ժամ, օր կամ շաբաթ կպահպանվի այդ հրադադարը։ Այստեղ շատ բան կախված է թերևս այն հանգամանքից, թե Ռուսաստանին որքանով կհաջողվի զարգացնել Պուտինի մեծ հնգյակի վեհաժողովի գաղափարը, որին Սլավրովի հավանություն են տվել Թրամփը, Մակրոնը եւ Սի Ցինպինը։ Պուտինը համարում է, որ եկել են նոր աշխարհակարգի շուրջ քննարկումների ժամանակը եւ դրանում առաջնահերթություն պետք է ունենան ՄԱԿ ԱԽ 5 մշտական անդամները։ Նրանից հետո Իդլիբում Պուտինը ձեռնամուխ եղավ ռազմաշավի եւ Ասադի բանակը ռուսական աջակցությամբ կարողացավ վերահսկողության տակ վերցնել շրջանի զգալի դիրքեր և ռազմավարական նշանակություն ունեցող Սարաքեփ քաղաքը։ Ըստ ամենայնի, Պուտինի ռազմաշավի նպատակն էր ցույց տալ, որ ավելի բարձր քաշային կատեգորիայի է, քան Թուրքիան, և համապատասխանում է հնգյակի կատեգորիային։ Մեծ հաշվով Մոսկվայի պայմանավորվածությամբ փաստացի արձանագրվել է այն իրադրությունը, որ ձևավորվել է ռուս իր սիրական ռազմական ուժի միջոցով։ Իսկ դրա արդյունքում Սիրիայի բանակը ռուսներին աջակցությամբ Իդլիբի շրջանում վերցրել է ավելին, քան ուներ մինչև այդ։ Միաժամանակ հարց է իհարկե, թե արդյոք չի կորցրել այսպես ասած պիտակ ավելին վերցնելու շանսը։ Միևնույն ժամանակ հրադադարն անշուշտ պետք էր թե Պուտինին, թե Էրդողանին պատճառները շատ են։ Ինչ արդյունք կլիներ շարունակելու պարագայում, բավականին բա
բարդ է ասել։ Միևնույն ժամանակ կասկած չկա, որ շարունակություն լինելու է, եւ դա էլ հենց պայմանավորված է նրանով, թե որքանով է Թրամփը դրջորեն հավանություն տալիս հնգյակի վեհաժողովի գաղափարին եւ պատրաստակամություն հայտնում աշխատել այն կազմակերպելու ուղղությամբ։ Այժմ թե Թուրքիան, թե Ռուսաստան ինտենսիվ աշխատելու են ամերիկյան արբիտրաժի ուղղությամբ։ Իդեպ, այդ առումով Երևանին թերևս արժե դիտարկել ամերիկյան նոր արբիտրաժի շրջանակում Վիլսոնյան արբիտրաժի արձարացման եւ քաղաքական թեստավորման հնարավորությունն ու հերանակարները։ Մոսկվայում հրադադարից հետո ԱՄՆ-ն իր գոհունակությունն է հայտնել Իդլիբի հրադադարի առընչությամբ ձեռք բերված պայմանավորվածությամբ, առայժմ գլխավոր հարցը թերևս կորոնոդադարի հարցը լուծելն է։